Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այս քննարկման մասնակիցներ, միջազգային վտանգության հարցերական ինստիտուտը խորին շնորհակալություն է հայտնում այսօրվա ճեպազրույցի բոլոր մասնակիցներին այս քննարկման մասնակցելու համար, ոչ պատահականորեն այնտեղի ունենում արտահերթ ռեժիմով. Գիտեք, որ օրեր առաջ բավականին թեժ զարգացումներ տեղի ունեցան Հայաստանի արևելյան սահմանին, նո պայմանականորեն սահմանին, որովհետև առայժմ անհայտ է, թե ինչ միջազգային հիմքերի վրա է ուրեմն նման սահման որոշված, և որը բավականին բուրուն զարգացումների բերեց, ըստ էության նաև մենք փորձագետներս պիտի խոստովանեմ շնորհիվ Սոսի Թատիկյանի, որոշեցինք արտահերթ հավաքվել, և շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր կարողացել են այդքան հրատապ ռեժիմով հավաքվել մեր դահլիճում քննարկելու շատ կարևոր խնդիր։ Ըստ էության սկսենք մի քանի զարգացումներից, երկու օր առաջ հայտնի դարձավ, որ կեսգիշերից այլևս երրորդ մաքսակետն է, ադրբեջանական սահմանակետն է դրվել, ուրեմն Գորիս Կապան ճանապարհի սահմանակետ, ոչինչ հայտնի չի, ճիշտ այնպես, ինչպես հայտնի չի, որտեղով է անցնում սահմանը և ինչու է սահմանը անցնում հենց այդ ճանապարհի այդ հատվածով, այնպես էլ հայտնի չի դրա կարգավիճակը, ըստ որում շնորհակալ եմ Ռուբենին շատ հետաքրքիր հիշեցում անելու համար, և այստեղ հավանաբար բոլորդ կհիշեք, թե ինչպես 2016 թվականին մենք բոլորս փորձում էինք կռահել, թե ինչու ադրբեջանական կողմում որոշում ընդունվեց ուրեմն սահմանային ծառայություն ստեղծելու և այս ամենը հանձնելու համար, ակնհայտորեն Ադրբեջանը բավականին վաղուցվանից էր պատրաստվում այս խնդրին, որովհետև գիտեր, որ զինվորականներին Հայաստանի սահմանին մոտեցնել չի կարող, որևէ իրավական ստատուսով, և դրա համար ըստ էության ստեղծվեց մի մարմին սահմանապահ ծառայության, որի ներքո իհարկե զինվորականներ են, մենք տեսնում ենք լուսանկարներ հրապարակված, ուրեմն ինքնաձիգերով, ռազմական հանդերձանքով, բայց սահմանապահ ծառայության անվան տակ, և լավ հարց է, մենք ինչի հետ գործ ունենք, սահմանապահ ծառայության, թե մաքսակետի, եթե ճանապարհ է, բնականաբար այն պիտի մաքսակետ լինի ըստ էության, եթե սահման է, ապա սահմանապահ ծառայություն, այդ դեպքում հարթեցակում ինչ իրավունքով է նա վերահսկելու ուրեմն ավտոճանապարհը, և իհարկե այս ամենի հակակայլ Հայաստանի Հանրապետություն պաշտոնական Երևանը հայտարարեց իր կողմից մինչ այդ տեղադրված սահմանակետ մաքսակետերում հայկական համարժեքները տեղադրելու մասին, որը բավականին տարօրինակ պատկեր է ստեղծում այդ ճանապարհատվածի, 21 կիլոմետրանոց ճանապարհատվածի վրա ըստ էության մենք գործ ունենք առնվազն 6, եթե ճիշտ եմ հասկանում, եթե սիմետրիկ 3 ուրեմն սահմանակետերին ևս 3 սիմետրիկ հայկական սահմանակետ մաքսակետերի տեղադրման կապակցությամբ, և պատահական չէ, որ մեր այսօրվա քննարկումը խորագրվել է սահմանակետ մաքսակետեր չդադարող սահմանախախտումների ու չթեմարկացված սահմանի պայմաններում, ըստ որում սահման բառը նաև վերցնելով ճակերտների մեջ, և սա մի զարգացում էր, որը բավականին ալեկոծեց ըստ էության և փորձագիտական և ընդհանրապես լայն հանրությանը, փաստացի, որովհետև Ադրբեջան այդ 21 կիլոմետրանոց հատվածով փորձում է ճնշումները շարունակել Հայաստանի Հանրապետության վրա, ստանալու համար ցանկալի լուծումներ, որոնց մասին կարծում եմ մենք դեռ առիթ կունենանք քննարկելու իմ գործընկերների միջոցով, բայց նաև այդ ամենը ուղեկցվեց ուրեմն Սևլիջի հատվածում ուրեմն ռազմականացված
ռազմական էսկալացիայի տարերով, իհարկե այդպես էլ շատ մանրամասներ այդ միջադեպից հայտնի չեն, կրակոցներ եղել են, չեն եղել, արդյոք հրապարակված տեսանյութերը ամբողջությամբ արտացոլում են տեղի ունեցածը, թե դրա մի հատվածն են, ի վերջո երեք տեղի ունեցել անվտանգության խորհրդի նիստ, ինձ թույլ եմ տալու ձեզ մի քանի պահերի անդրադառնալ, որպեսզի քննարկման ժամանակ մենք անդրադառնանք հենց այս զարգացումներին։ Նախ անվտանգության խորհրդի նիստում Հայաստանի Հանրապետության վարչապետի կարճ ելույթից, գոնե հանրության համար նախատեսված հատվածից, ակնհայտ է դառնում, որ նույն կազմով ըստ էության նախորեին, նիստի նախորեին տարբեր ձևաչափերով հանդիպումներ և քննարկումներ են եղել, ինքն բավականին լուրջ է եղել Հայաստանի արևելյան սահմանի վրա իրավիճակը և Հայաստանի Հանրապետության կառավարությունում անվտանգության խորհրդին մասնակցող անձանց կողմից նաև այլ ձևաչափերով նախորեին տեղի ունեցել քննարկումներ, և ինչպես վարչապետն է ներկայացրել, այդ հայ-ադրբեջանական սահմանի արևելյան տեղամասերից մեկում ադրբեջանական զորքերի կողմից Հայաստանի Հանրապետության ներխուժման փաստ է արձանագրվել։ Ի դեպ պաշտպանության նախարարությունը հիշում եք հայտարարությունը տարածած, նույնպես խոսել էր ադրբեջանական զինուժի կողմից դիրքային բարելավումների փորձի մասին, և անվտանգության խորհրդի նիստի նպատակ էր ներկայացվել այդ քննարկումների ամփոփումը և հանրության ամբողջական տեղեկատվության տալը տեղի ունեցած իրադարձությունների մասին, և շատ հետաքրքիր է, որ այս ամփոփման մեջ մտնում էր նաև վարչապետի կայացրած անձնական որոշումը, պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանին Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնից ազատելու մասին, և այդ պաշտոնում Սուրեն Պապիկյանին նշանակելու մասին, ով մինչ այդ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետի պաշտոններ զբաղեցվում։ Վարչապետը ինքը չի թաքցրել, որ իր այս կայացրած որոշումը բխել է հիշատակված, ծավալված իրադարձությունների վերլուծության արդյունքում, և այդ կապակցությամբ շնորհակալություն է հայտնվել պաշտպանության նախկին նախարարին իր աշխատանքի համար, սակայն վարչապետը նշել է, որ իրադրությունը իրեն հանգեցնում է այն որոշման, որ պաշտպանության նախարարի փոփոխություն պետք է տեղի ունենա։ Այս ամբողջը ես ընթերցում եմ, որպեսի ձեր խոսքում, եթե անդրադառնալու ցանկություն ունեք, ուրեմն ևս մեկ անգամ թարմացման կարգով։ Եվ բնականաբար խորհրդում լսում են անվտանգության խորհրդի գլխավոր շտաբի պետ պարոն Դավթյանի զեկույցը ստեղծված իրադարձության և օպերատիվ իրավիճակի մասին, ինչպես նաև մի քանի ուղություններով մեջ բերում եմ, կփորձենք որոշում կայացնել Հայաստանի Հանրապետության անվտանգության, տարածքային ամբողջականության և ինքնիշխանության պաշտպանության ուղղված մեր գործողությունների վերաբերյալ։ Թե ինչպեսի ուրեմն որոշումներ են կայացվել և ինչ գործողությունների շուրջ, այս պահին տեղեկատվությունը բացակայում է, փաստը այն է, որ այդ փոփոխությունները տեղի ունեցան, համենայն դեպս պաշտպանության նախարարի նշանակման հրամանագիրը հայտարարվեց, ստորագրվեց բավականին արագ, և նաև ըստ էության այդ, ինչպես վարչապետն էր ասել, որ նպատակն էր անվտանգության խորհրդի նիստի հանրությանը ներկայացնել ամբողջական տեղեկատվություն, անվտանգության խորհրդի հայտարարության մեջ նշվել էր, որ նոյեմբերի 14-ին ժամը 13-ի սահմաններում հայ-ադրբեջանական սահմանագծի արևելյան տեղամասերից մեկում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները զրահատեխնիկայի աջակցությամբ ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Հիշեցնեմ, որ հայտարարության այս հատվածը հակադրության մեջ է գտնվում պաշտպանության նախարարության Արշակ Կարապետյանի կողմից գլխավորվող պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության մեջ, որտեղ հերքվել էր, որ Հանրապետության տարածք, ինքնիշխան տարածք զրահատեխնիկա է մուտք գործել։ Այնուհետև ադրբեջանական զինված ուժերի գործողությունների հետևանքով Հայաստանի զինված ուժերի 4 մարտական դիրքեր հայտնվել են շրջափակման մեջ այդ ներխուժման արդյունքում, որից հետո ինքնիշխան տարածք ներխուժած ադրբեջանական զինտեխնիկան և զորքը բանակցությունների արդյունքում դուրս էին եկել ՀՀ տարածքից, իսկ ՀՀ, ԶՈՒ ստորաբաժանումները դուրս են բերվել վերոնշյալ 4 մարտական դիրքերից։
Այնուամենայնիվ նշված հատվածում շարունակում են ծավալված մնալ դեռևս սույն թվականի մայիսին ՀՀ ինքնիշխան տարածքում ներխուժած ադրբեջանական զինծառայողները։ Ամտանգության խորհրդի քարտուղարի հայտարարությունը ասում է, որ լուրերը, թե զինված ուժերի վերադաս հրամանատարության կամ քաղաքական իշխանության կողմից դիմադրություն ցույց տալու հրամանը արձակվել, իրականությանը չեն համապատասխանում, այսինքն ակնհայտորեն հերքում են շրջանության մեջ դրված այն տեղեկությունները, թե վերադաս հրամանատարությունը կամ քաղաքական իշխանությունը հրաման է տվել չդիմադրել ներխուժմանը։ Սա բավականին տարօրինակ պատկեր է ստեղծում, համաձայնեք։ Հայաստանի Հանրապետության Անվտանգության խորհուրդը համապատասխան մարմնին հանձնարարել է իրականացնել միջադեպի պատշաճ քննություն։ Կարծեք թե ակնհայտ է դառնում նաև պաշտպանության նախարար Արշակ Կարապետյանի հետ կապված թնջուկի հարցը, որովհետև ըստ էության ստացվում է, որ հայոց զորքերը զինված ուժերը ունեցել են դիմադրելու հանձնարարություն և իրավասություն, սակայն մեզ բոլորիս անհայտ հանգամանքներում տակավին, ուրեմն ադրբեջանական կողմին հաջողվել է այդ ծանր տեխնիկայով ներխուժում իրականացրել։ Անվտանգության խորհրդը Ռուսաստանի Դաշնության, Հավաքական Անվտանգության պայմանագրի կազմակերպության և միջազգային հանրության ուշադրությունն է հրավիրել Ադրբեջանի զինված ուժերի շարունակական ագրեսիվ գործողությունների վրա և ընդգծել, որ այդ գործողությունները ուղղված են Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, տարածքային ամբողջականության և տարածաշրջանային անվտանգության ու կայունության դեմ, ինչպես նաև հակասում է 2020 թվական նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության դրույթներին։ Հայաստանի Հանրապետության Անվտանգության խորհուրդը արտահայտում է իշխանությունների և ժողովրդի վճռականությունը, հայրենիքի ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը և անկախությունը պաշտպանելու գործում։ Նաև բացատրություն է տրվել Գորիս և Կապան ճակատին ավտոճանապարհների հետ կատարվողի մասին, նշելով, որ Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող հատվածների մասով հարկ ենք համարում ընդգծել, որ դրանք դեռևս ԽՍՀՄ տարիներին Հայաստանի և Ադրբեջանի սահմաններին վերաբերվող ուղղակի իրավական նշանակություն ունեցող փաստաթղթերի համաձայն Հայաստանի Հանրապետության տարածքում չեն գտնվում։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը միջոցները ձեռնարկել Սյունիքի մարզում այլ ընտրանքային ճանապարհների նոր ցանցի ստեղծման ուղղությամբ և այդ աշխատանքները առաջիկայում ավարտին կհասցվեն։ Հարկ ենք համարում ընդգծել, որ Հայաստանի Հանրապետության որևէ բնակավայրի կենսապահովման ճանապարհի զերկված չէ։ Չգիտեմ ճիշտ ասած, կակայն իհարկե այդպիսի ուրեմն տեղեկություններ, համենայն դեպս օգտագործվող հարային դիսկուրսում օգտագործվող եզրույթները, որ 4 կամ 6 գյուղեր բլոկադայի մեջ են, հավանաբար առիթ են հանդիսացել, որպեսզի նման պարզաբանում դա, բայց իրականությունը այն է, ինչպես պարզաբանում են, որ ուղղակի բարդացվել է նրանց հաղորդակցությունը Կապանի հետ, ինչպես գիտենք, 10-15 րոպեի ճանապարհը դառնալով 2 և ավելի ժամերի ճանապարհ Կապանին կապվելու համար։ Եվ նաև պաշտոնապես դիրքորոշում է հայտնել, որ Անվտանգության խորհուրդը շարունակում է ընդգծել հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակի խաղաղ հանգուցալուծման անհրաժեշտությունը, այն է խորհրդային Հայաստանի և խորհրդային Ադրբեջանի դեյյուրե հաստատված ծամանագծից զորքերի հայելային ետքաշում և միջազգային հովանու ներքո սահմանների դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացի մեկնարկ։ Սա հետաքրքիր հատված է, որովհետև կարծեք թե սիմբիոզն է մայիսի 12-ից հետո հրճակված մոտեցման, որովհետև նախկինում մայիսի 12-ից հետո մայիսի 14-ին Անվտանգության խորհրդի նիստում Հայաստանի Հանրապետության վարչապետը խոսեց դրվագային դեմարկացիայի մասին, հիշում եք Սոտկից մինչև Խոզնավար հատվածի, խոսեց կամ Ռուսաստանի, կամ ԵԱՀԿ ներքո դեմարկացիայի այդ հայելային ետքաշման և դեմարկացիայի պրոցեսների մասին, և այժմ վերստին օրակարգ է բերվել սա, ըստ որում միջազգային հովանու ներքո սահմանների դեմարկացիա և դելիմիտացիայի գործընթացի մեկնարկի անհրաժեշտությունը։ Նաև ԵԱՀԿ Մինսկի ԽՄԻ համանախագահությունը կոչ ենք անում ակտիվացնել ջանքերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության, խաղաղ և համապարփակ կարգավորման ուղղությամբ։ Սրան հաջորդել է այսօր բառացիորեն մեր քննարկման սկսումից րոպեներ առաջ ազգային անվտանգության խորհրդի կողմից հաղորդակցության տարածումը, որով անվտանգության խորհրդի քարտուղարը ընդունել է Ռուսաստանի դեսպան Կոպիրկինին, թույլ տվեք դա էլ ընթերցել, կարծում եմ շատ էական է։ Ուրեմն հանդիպան առանցքում եղել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրադրությունը։ Այս համատեքստում կողմերը շեշտել են հայ-ադրբեջանական սահմանի սահմանագծման և սահմանազատման գործընթացը շուտափույթ սկսելու անհրաժեշտությունը։ Զրուցակիցները վերահաստատել են,
ավելի վաղ ձեռբերված համաձայնության ամբողջական իրականացումը այն է ռազմագերիների փոխանակում բոլորը բոլորի դիմաձևաչափով հանդիպանտացքում անդրադարձ է կատարվել հաղորդակցման ուղիների ապաշրջափակման հարցին։ Հաջորդ նորությունը կարծում եմ տեղյակ եք, Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունն է, որը կրկին անհասցեական է, ուղղակի մտահոգիչ հավասարության նշանով, ուղղակի մտահոգիչ համարելով տարածաշրջանում, ըստ որում չշեշտելով որ տարածաշրջանում և կոնկրետ որ միջադեպի մասին է խոսքը, որովհետև մենք մինչև այս միջադեպ դել ունեինք Շուշիի հատվածում տեղի ունեցած էսկալացիոն երևույթ, հայտնի նռնակի նետման պատմության հետ կապված, որի ժամանակ ուրեմն մի կարճ ընթացքով փակվեց անգամ Ստեփանակերտ դի հետ կապող ճանապարհը, և վերջապես այս հայտարարությունները, բայց Մինսկի խմբի համանախագահների հայտարարությունը որևէ կոնկրետություն չի մտցնում, թե որ տարածաշրջանում տեղի ունեցած լարվածության մասին է խոսքը, և կոչ էր արել կողմերին պահպանել 2021 թվականի նոյեմբերի 9-ին կնքված հրադադարի պայմանները։ Այս ամենին ուղղակի արժե ավելացնել նաև այսօր մարդու իրավունքների պաշտպանի տարածած հայտարարությունը, որտեղ նա իր հակադրությունն է արտահայտել անդամության խորհրդի հայտարարության հետ, հանրարդարության ճիշտ ասած, քանի որ ես կարդացի անդամության խորհրդի հայտարարությունը, ճիշտ է Հայաստանի Հանրապետության ուրեմն մարդու իրավունքների պաշտպանը նշել է, թե ըստ էության լուծումը միայն համարվել է այլ ընտրանքային ճանապարհների ստեղծումը, բայց տեքստում միայն դա չէ նշված, այս առումով մի կողմ թողնելով մարդու իրավունքների պաշտպանի և անվտանգության խորհրդի քարտուղարի միջև այս չընդհատվող և անհարկի ուրեմն փոխհրաձգությունը, որը շարունակել է բացարձակապես անիմաստ է և անտեղին, այնուամենայնիվ մարդու իրավունքների պաշտպանը ուշադրություն է հրավիրել հումանիտար ուրեմն իրավունքների, մարդու իրավունքների և այլի վրա, և սա համենայն դեպս այս ամբողջը ես ուզում եմ ամփոփել նրանով, որ մենք այս դահլիճում հավաքվել ենք փակ քննարկման կազմով, տարածել ենք ուրեմն ամփոփ փակիր 10 էջի շրջանակներում դեմարկացիայի և դելիմիտացիայի ծուղակների և հնարավորությունների մասին, և ահա այսօր այս զարգացումների հետ կապված շնորհակալություն հենց նոր ադրբեջանական զինված ուժերը գնդակոծել են հայկական դիրքերը, Հայաստանի զինված ուժերը դիմել են Պատրաստան գործողությունների հակառակորդի առաջ խաղացումը կանխելու նպատակով Հայաստանի պաշտպանության նախարարին։ Շնորհակալություն լրացման համար, Սյունիքի հատվածում։ Ակնհայտորեն մենք բավականին մտահոգիչ զարգացումներ ունենք ընկերներ, և ես այս ամբողջ ուրեմն ներկապնակ այսպես կոչված պայմանականորեն բացեցի, որպեսի դուք ցանկանաք անդրադառնալ ձեր կարծիքով ընդհանուր առմամբ մենք ունենք պատերազմի վտանգ մեկ, որովհետև հայկական կողմի և մասնավորապես հայկական զինված ուժերի վարքագիծը մայիսի 12-ից սկսած, կհիշեք մայիսի 14-ին անվտանգության խորհրդի նիստում վարչապետի ներկայացրածը, որ ըստ մեր տրամադրությունների տակ եղած ինֆորմացիա և վերլուծության, այս ամբողջ ամնախախտման գործընթացը հատկապես Հայաստանի Սյունիքի մարզային հատվածում, որտեղ ըստ էության Նախիջևանից մինչև Հայաստանի արևելյան սահմանամն կարճ տարածությունն է, վարչապետը ներկայացրեց որպես այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը ստեղծելուն ուղղված քայլեր, ըստ որում պատճառաբանեց, որ հայկական զինված ուժերը այդ ժամանակ նահանջել են և կրակ չեն բացել, գիտակցելով, որ հակառակորդին հենց պետք էր հայկական կողմից կրակոցը ռազմական գործողությունները սկսելու համար։ Այս միջադեպի հետ կապված էլ մամուլում հայտնվեցին նման տեղեկությունները, ըստ որում այդպիսիք հայտնողները նաև հանրարդարության իշխող կուսակցության անդամներն էին, որոնք ակնարկում էին, որ այլընտրանքը
դիմադրելու, չդիմադրելու կամ ետ չնահանձելու այլ ընտրանքը ըստ էության պատերազմի վերսկսումն է։ Ձեր գնահատումներով տարածաշրջանում կա պատերազմի վտանգ և ինչ է կատարվում ընդհանուր առմամբ Սյունիքի շուրջ։ Ընդհանուր շատ է խոսվել, գաղտնիք չէ թշնամու հավակնությունները, տարածքային հավակնությունները, ուրեմն Հայաստանի հանդեպ, անգամ ամենաբարձրագույն մակարդակով Ադրբեջանի ռազմական ղեկավարությունը խոսում է դրա մասին, մինչև վերջերս այդ թվում և նույն թուրքական խորհրդի նիստում Ալիևը կրկին խոսում էր Զանգեզուրի միջանցքից և խոսում, որ թուրքական աշխարհի հենասյուներից մեկը հենց Ղարաբաղը և այդ միջանցքը կարող է լինել, չէին թաքցրել, որ ըստ էության դա միավորում է թուրքական աշխարհը, և այսպես ինչով հասկանալ այս իրավիճակը, և եթե այդպես է, ապա ինչով է պայմանավորված մի տեսակ միջազգային հանրության պասիվությունը, մի կողմ թողած Մինսկի խմբի այս անհասցեական հայտարարությունները։ Ստատուս քվոն շարունակում է, ստատուս քվոյի փոփոխությունը շարունակում է, արդյոք սողալ և ինչ դրսևորումներ կարող է ունենալ։ Առաջինը բոլորի թույլտվությամբ խոսքը փոխանցելու եմ Սոսի Թաթիկյանին, միջազգային խաղաղապահության, անվտանգության և անվտանգային քաղաքականությունների, միջազգային փորձառությամբ և լուրջ ուրեմն աշխատանքային կենսագրությամբ հայազգի փորձագետի։